Հարգելի վրդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Որ հեղափոխություն եղավ, ես մի տարի առաջ մեր երիտասարդները բուրեն մասնակցում էին այդ անօրենությունների դեմ, որպեսի երկրի իշխանությունը փոխվի, վերջը այնպես պատահեց, որ մեր աղջիկներ էր, մեր երեխեքներ էին մասնակցում և մեր աղջիկը վիրավորվեց այդտեղ, այդ բաները, որ գցել էին պայթուցիկները բան, և սրա ընկերները եկան մեր տուն տեսակցության, հիվանդատես ամենատենց ակտիվ երիտասարդներն էին հեղափոխություն անող, այսպես մի քիչ զրուցեցինք իրար այդ ժամանակ, քաղաքականությունից դեռևս իշխանությունը չէր փոխվել բան, բայց շուտով փոխվեց և նոր տարվանել եկան մեր տուն, և այդտեղ այնպես պատահեց միամիտ առանց պլանավորման, որ երևի մի երկու-երեք ժամ այդպես ավետարանից խոսեցինք, այս երիտասարդները պայքարում էին, որովհետև վերջը այդպես պայքարում էին, որ աստվածաշունչը սուտ է, հավատը սուտ է և այլն, և շատ հարցեր էին տալիս, և այսպես զրուցեցինք, դրանից անցավ շատ երկար ժամանակ, նին նոր տարվանից մինչև երեք, մի քանի օր առաջ զանգել էին մեր երեխեքին, որ ուզում են գանք ձեր տուն, բայց թող ձեր հայրիկը անպայման տունը լինի, որտեղ խոսալու բան ունենք իրա հետ, վերջ եկան մի քանի օքով, ես էլ այդ ժամանակ Զեյթունում երիտասարդացի էի, և դուրս գալուց հիշեցի, խնդրեցի Լևոն եղբայրը, մնացած մարդկանց հետ աղոթ քարեցին այդ հանդիպման համար, ես էլ որոշեցի, ասեցի, բան չեմ խոսալու, մինչև իրանք չհասնեն, իրանք են ասելի, գալիս ենք թող ձեր հերը տունը լինի, մոտ մի ժամ այսպես ստեղից ընդեղից խոսացինք Սերժիս Նիկոլից, եսի մինչ բան, Լևոն Տեր-Պետրոսյանից, վերջը, և սենց ձեն չեմ հանում, իրանք էլ ձեն չեն հանում, մեկ էլ ձեզ մի ժամ մեկ ու կես ժամ անցավ, մեկ էլ մեկը ասեց, մի հարց ունեմ ձեզ, ասի տուր, տվեց, պատասխանեց, մեկը դարավ երկու, երկուսը դարավ երեք, չորս, վեց, վերջը, այսպես զրույց գնաց, ահագին երկար բան, և տարբեր հարցեր էին տալիս, տարբեր, ես էլ ասում, այ երեխեք, պատասխանում էինք, փառք Աստծո, ասում, դուք Աստծուն դեռ չեք ճանաչում, եթե մարդ Աստված ունի, ինքը ամեն ինչ ունի, ամեն ինչ ունի, նաև իր հարցերի պատասխանը, եթե Աստված չունի, ինչ էլ ունենա, ոչ մի բան չունի, դուք պետք է Աստծուն ճանաչեք, ասին ճիշտ է բան, հետո էլ հարցրեցի, ասի ավետարան կարդացել եք, ասին չէ, ասի դե ավետարան կնվիրեմ ձեզ, կկարդակ, հետո գաք, որ զրույցը ավելի բովանդակար լինի, Աստծուն շատ սիրով կուզենանք կարդանք բան, այդ արանքում նաև, որ խոսում էինք, մեկը ասեց, ինձ մանկական աստվածաշունչ են նվիրել, պարզվեց Վարդան եղբայր դուք եք նվիրել, որտև է դրանցից մեկը ձեր երեխաների հետ նույն դասարանում է եղել, մանկական աստվածաշունչ կարդացել էր վերջ, հիմա Հարվարդի համալսարանում է սովորում այդ երեխեն, այսպես, դու թող Քեմբրիջը լինի հիմա հիշտարարությունը, Քեմբրիջի համալսարանում է սովորում, այսպես ինձ իրոք տալ երիտասարդներ էին, և բավականին հեշտ է իրանց հետ, որտև այսպես գիտական բաներ էին խոսում, գիտությունն էլ գիտեք, աստվածաշունչին դեմ չի, կակրաս ենց գիտությունը ցուցատալիս, որ գիտության հետև, օրենքների հետև օրենց դիրք կա, մի բան կա, մի խոսքով, այս բաները խոսեցինք, և հետաքրքրություն տեսա, և շատ ուրախացա, ոնց որ թե Աստված ցուցատալիս, որ այս նոր սերունդը, որոնք հեղափոխություն արեցին, այսպես նաև հոգևորի սով ունեն, և հարցեր ունեն իրանց սրտի մեջ, որը շատ լավ է, եթե մենք աղոտ կանենք և կարողանանք այսպես իրենց վկայել, ինձ թվում է մեր երկիրը ներկա և ապագակ ունենա։ Հիմա խոսենք են թեմաների մասին, որ Աստծո ողորմությունով նախապատրաստել եմ այսօր, որպեսզի զրուցենք, նախ և առաջ Աստծո խոսքից կարդանք Սաղմոս 103-ը, Հարգելի վրդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Օրհնիր
Տիրոջը, ով իմ անձ, ու այն ամենը, որ իմ ներսում է, նրա Սուրբ անունը։ Օրհնի Տիրոջը, ով իմ անձ, ու մի մոռանա նրա բոլոր բարերարությունները, ով ներում է քո բոլոր անօրենությունները, ով բժշկում է քո բոլոր ախտերը, ով փրկագնում է կյանքդ ապականությունից և քեզ ողորմությամբ ու զորությամբ պսակում, ով կշտացնում է սիրտդ բարությամբ այնպես, որ երիտասարդությունդ արծվի պես նորոգվում է։ Տերն արդարությամբ ու իրավունքով է գործում բոլոր զրկյալների հանդեպ, նա իր ճանապարհները ծանուցեց Մովսեսին, իր արարքները Իսրայելի որդիներին։ Բարեգութ ու ողորմած է Տերը, ուշ բարկացող ու առատ ողորմությամբ, նա միշտ չի հանդիմանի, ոչ էլ հավիտյան ող կպահի, նա մեր մեղքերի համեմատ չի վարվել մեզ հետ, ու մեր անօրենությունների համեմատ չի հատուցել մեզ, այլ որքան բարձր է երկինքը երկրից, այնքան մեծ է իր ողորմությունը իրենից վախեցողների վրա, որքան արևելքը արևմուտքից հեռու է, այնքան հեռացրել է մեզանից մեր հանցանքները, ինչպես որ հայրն է գտում իր որդիներին, այնպես էլ Տերն է գտում իրենից վախեցողներին։ Քանի որ գիտի մեր կազմվածքը, հիշում է, որ մենք հող ենք, մարդու օրերը խոտի պես են, նա ծաղկում է ինչպես դաշտի ծաղիկը, քամին դրա վրայով անցնելուն պես ոչնչանում է, և այլևս դրա տեղը չի ճանաչում դրան։ Բայց Տիրոջ ողորմությունը հավիտյանս հավիտենից իրենից վախեցողների վրա է, ու նրա արդարությունը որդիների որդիների վրա, նրանց վրա է, որ պահում են նրա ուխտը, հիշում ու կատարում են նրա պատվիրանները։ Տերն իր գահը երկինքներում հաստատեց, նրա թագավորությունը տիրում է ամենքի վրա։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա հրեշտակներ, որ զորության գերազանցեք, որ նրա խոսքի ձայնը լսելով կատարում եք նրա հրամանները։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր զորքեր, նրա կամքը կատարող սպասավորներ։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր գործեր, նրա տերության մեջ ամենուրեք, օրհնի Տիրոջը, ով իմ անձ։ Այս սաղմոսը, ինչպես նաև սաղմոսների շատ մեծ մասը, եթե ոչ բոլորը, Քրիստոսի մասին են։ Այդ, ասում է, ով ներում է քո բոլոր անօրենությունները, օրհնի Տիրոջը, ով իմ անձ, և այն ամենը, որ իմ ներսում է, նրա Սուրբ անունը, օրհնի Տիրոջը, ով իմ անձ, և մի մոռանա նրա բոլոր բարերարությունները, և թվարկում է բարերարությունները, առաջին, ով ներում է քո բոլոր անօրենությունները, ով բժշկում է քո բոլոր ախտերը, միթե սա Հիսուսի մասին չի, որ իր զոհաբերությունով մեր բոլոր անօրենությունները ներվեց, որ իր վերքերով մենք բժշկվեցինք, ով փրկագնում է կյանքդ ապականությունից, միթե Հիսուսի անունը փրկիչ չի, և քեզ ողորմությամբ ու գտությամբ կշտացնում, պսակում, ով կշտացնում է սիրտդ բարությամբ այնպես, որ երիտասարդությունդ արծվի պես նորոգվում է։ Քանի որ Հիսուսի մասին է այս սաղմոսը, և տեսնում ենք, որ Աստված բժշկում է մեզ, չի հանդիմանում մեզ, մենք գիտի, որ մենք հող ենք, ուզում է, որ մենք պահենք իր պատվիրանները և օրհնենք իրան, և այս ամենը, այս բոլոր մարգարեությունները կատարվեց Քրիստոսի միջոցով։ Եկեք կարդանք մի քանի հատված Աստծո խոսքից, տեսնենք Քրիստոսը ոնց արեց, որ այս բոլոր բաները ուրեմն կատարեց մեր հետ։ Առաջին հատվածը, որ կարդանք, Բկորինթացիներին 5:21-ն, Բկորինթացիներին 5:21։ Վերևում Պողոս Առաքյալ ասում է, Քրիստոսի կողմից աղաչում ենք ձեզ, հաշտվեք Աստծո հետ, որովհետև նրան, ով չգիտեր մեղքը, նա մեզ համար մեղք դարձրեց, և մենք նրանում Աստծո արդարությունը դառանք։ Մենք, որ մեղավոր մարդիկ էինք, իսկ Քրիստոսը ընդհանրապես չգիտեր մեղքն ինչա, Աստված մեր մեղքերը դրեց իր վրա, մեղք դարձրեց մեզ համար, որպեսզի մենք նրա արդարությունը դառնանք, ասում է Պողոս Առաքյալը։ Քրիստոսի այս բանը, որ մեր մեղքը վերցրեց իր վրա, մեղք դառավ մեր համար, ահա մենք պետք է դրա դիմաց նրա արդարությունը դառնանք, արդարներ պետք է որպես ապրենք, որովհետև եթե մենք դեռևս մեղք ենք գործում,
դեռևս մենք մեր մեղքերով խոցում ենք Քրիստոսի սիրտը, հայրական սիրտը, եւ մենք այդ արյունը հոսում ենք, եւ որպիսի մեր մեղքերից մեզ ազատագրի։ Ուրեմն մենք շատ զգուշ պետք է լինենք, որպիսի մեղք չգործենք։ Այդտեղ երիտասարդներից մեկը ասեց, «Բա հակասությունների մասին ինչ կասես»։ Մյուս կրոններ, ինչի են մյուս կրոններ այսպես, հետո ինչի՞ աստվածաշնչում։ Ասի Աստծո, հակասություններ կան, բայց ամբողջ հարցը նրանում է, որ աստվածաշնչում ընդհանրապես հակասություն չկա։ Ասի ոնց չկա։ Դե Աստծո օրինակ Եսայի մարգարեն նկարագրում է Մեսիային, մեկ նկարագրում է որպես թագավոր, հաղթական, այսպես դատավոր բան, մեկ էլ նկարագրում է որպես ծեծված, չարչարված բան, կարծես հակասություն է, բայց ընդամենը Ավետարանից հետո, Քրիստոսի գալուստից հետո հասկացանք, որ մեկը նկարագրում է Քրիստոսի առաջի գալուստը, մեկը նկարագրում է Քրիստոսի երկրորդ գալուստը, եւ արդեն հակասություն չկա այստեղ։ Ինքը ասում են, ոնց Քրիստոսը երկրորդ անգամ էլ պետք է գա, ասում բա դուք ինչ գիտեք, բայց մենք սպասում ենք Քրիստոսին, Քրիստոսի երկրորդ գալուստին, դա դրան ենք նախապատրաստվում։ Բա մյուս կրոններ, ասի մյուս կրոններն էլ լավ բաներ ունեն իրանց մեջ, ինչ խոսք։ Մարդը բանականություն ունի, ի վերջո հոգի ունի, որը ձգտում է Աստծուն։ Լավ բաներ ու բան են արել, բայց ոչ մի կրոն չի կարող ասի, որ իր առաջնորդը մեզ համար մեռել է, մեղքի հարսնալուց է, եւ ի վերջո ամենամեծ հարցը մարդկության մահվան հարսնալուց է։ Միայն Աստվածը Քրիստոսի միջոցով այս հարցերը լուծել։ Ահա առաջի հարցը, մեղքի հարցը, որ տեսնում ենք, որ Քրիստոսը մեղք դարձավ մեզ համար։ Ահա այսպես Աստված լուծեց այս փոխանորդական ձևով մեր մեղքերի հարցը լուծեց։ Երկրորդ բանը, որ կարդում ենք, սա այսպես սարսափելի մի բան է, բայց ես սրբերից մեկի մոտ եմ կարդացել, դրա համար էլ արխային ձեզ ասում եմ, իմ միտքը չի էլի։ Քրիստոսը, որը միշտ հնազանդ էր հորը, որը ամեն բանում հնազանդ էր հորը, մեր պատճառով անհնազանդ դարձավ, այսինքն ոչ թե մեր անհնազանդությունը վերցրեց իրա վրա, հա կարդանք այս հատվածը, տեսեք, Ա Կորինթացիներին 15:28, քանի որ նա ամեն բան ենթարկացրեց դնելով նրա ոտքերի տակ, այսինքն Քրիստոսի ոտքերի տակ, բայց երբ ասում է, թե ամեն բան ենթարկված է նրան, պարզ է բացի նրանից, որ ամեն բան ենթարկացրեց նրան, այդ մեծագույն սրբերից մեկը այստեղ մեկնում է, որ ամեն բան ենթարկված է Քրիստոսին, բացի Քրիստոսից, ամեն բան ենթարկված է Աստծուն, բացի Քրիստոսից, որ չի ենթարկվել դեռևս Աստծուն, եւ ասում է, ոչ թե Քրիստոսը չի ենթարկվել, այլ մեր աննազանդությունը, մեր բոլոր աննազանդությունները Քրիստոսը վերցնում է իր վրա, որպես եկեղեցի, ինքը մեր գլուխն է, մենք եկեղեցի ենք, եւ որպես եկեղեցի ինչ աննազանդություն, որ մենք անում ենք, այսպես ասած կարելի է ասել պայմանականորեն, որ Քրիստոսն անում, որտեղ Քրիստոսի մարմինն է եկեղեցին, եւ սա վերջին բանն է, որ մինչև վերջին մարդը, Քրիստոսը եկեղեցու մեջ եղող վերջին մարդուն պետք է հնազանդեսնի Աստծուն, հոր Աստծուն, նոր իր գործը վերջանա, նորեն ժամանակ արդեն ինքն էլ ամեն բան պիտի դնի Աստծո ոտքի տակ։ Այսինքն, քանի դեռ մենք անհնազանդ ենք Աստծուն, հա այս հատվածն էլ կարդամ, հետո խոսենք, երբ ամեն ինչը նրան ենթակա դառնա, այն ժամանակ որդին ինքն էլ պիտի ենթարկվի նրան, այսինքն քանի դեռ մենք չենք ենթարկվել Աստծուն, չենք ենթարկվել Քրիստոսին, դեռևս որդին չի կարող ասի, որ ենթարկվում է Աստծուն, դեռևս ինքը գործ ունի եկեղեցու մեջ Սուրբ Հոգու միջոցով, մենք որպես հավատացյալ, որպես եկեղեցի, որպես Քրիստոսի մարմնի անդամ պետք է ենթարկվենք մեր գլխին Քրիստոսին, եւ երբ որ ենթարկենք, այն ժամանակ որդին ինքն էլ պիտի ենթարկվի նրան, եւ ամեն ինչ, որ ամեն ինչ ենթարկացրեց իրեն, որպեսզի Աստված լինի ամենը ամեն բանի մեջ։ Այս եկեղեցու այրերից մեկը, որի մասին ես ասում եմ հիմա, ինքը պատմում է, որ Աստված սպասում է, որ Քրիստոսը իր եկեղեցուն հնազանդեսնի իրեն, եւ այսօր ցանկացած հավատացյալ, որ աննազանդությունը ցուցաբերում Քրիստոսին, այսինքն չի պահում Քրիստոսի պատվիրանները, հակառակ է գնում եւ այլն, կարծես իր վարքով այնպես անում, որ Քրիստոսը դեռևս չի կարողանում հնազանդվի Աստծուն, հոր Աստծուն ամբողջապես, որտեղ Քրիստոսը մեզ դարձրել է իրանը, մենք իրա մարմինն ենք, մենք իրա եկեղեցին ենք, եւ այսպես տեսեք, շատ մեծ, ուրեմն ցավ ենք պատճառում ենք Քրիստոսին մեր այսպես աննազանդությունների պատճառով։
Մի հատված էլ կարդանք, բայց մինչև այդ մի բան ասեմ ձեզ, մի անգամ տենց հոգևոր ֆիլմ էին նայում, գեղարվեստական կինո չէր, այսպես բան էին անում, մարդկանցից ինտերվյուներ էին վերցնում, և Չեխոսլովակիայի, չեմ հիշում էլի քանի տարի առաջ էր սա, երկար տարիներ առաջ էր, Չեխոսլովակիայի ոնց որ գլխավոր եպիսկոպոսն էր խոսում, և ինքը պատմում էր, որ սովետի ժամանակ իրանց հալածել են, այսպես գաղտնի են հավաքվել և այլն բան, և իրան ինքը շատ այսպես տառապել էր սովետի ժամանակ, և նկարներ էին ցույց տալի, ինքը ասենց գրաժդանսկի շոուերով պատարակ էր անում բան, վերջ էլի այդպես հալածական ընդհատակյա եկեղեցու այդ պատմություններ պատմում, և այդ ժուրնալիստ ասում էր, բա ոնց էիք բանանում էլի, ասում էր, դե սկզբից շատ դժվար էր, մեկ էլ ասում էր, հիշեցի բանը Աստծո խոսքը, որ ասում է ինքը մեր բոլոր չարչարանքները, բոլոր տառապանքները վերցրեց իրա վրա, ասում էր, ոնց որ Աստված ինձ ասել էր, որ դու տառապում ես, դու չես տառապում, Քրիստոսն է տառապում քո փոխարեն, մեր բոլոր տառապանքները, չարչարանքները Քրիստոսը վերցրել է իրա վրա, և հիմա ինքը տառապում է մեր հետ միասին կամ իմ փոխարեն, և ասում էր, ես այսպես մխիթարվեցի, և այս տառապանքները, չարչարանքները հասկացա, որ Աստված Աստծո որդին իմ միջոցով ինքը նույն տառապանքները կրում է, և բոլոր չարչարանքները վերցրել է իրա վրա։ Գործկարակելոց 9-րդ գլխում այսպեսի մի բան կա, Պողոս առաքյալի, երբ որ գնում էր Դամասկոս քրիստոնյաներին սպանելու և բանտարկելու, Հիսուսը հայտնվեց նրան և այսպեսի խոսք է ասում. Սավուխ, Սավուխ, ինչու ես ինձ հալածում, ո՞նց էր հալածում Սավուղը Քրիստոսին, եթե երբեք չէր տեսել իրան, հալածում էր, քանի որ հավատացյալներին էր հալածում, և այդ հալածանքը Քրիստոսը ընդունում է որպես իրան հալածանք, ասում է, ինչու ես ինձ հալածում, այսինքն, որտեղ մենք իրա մարմինն ենք, իրոք ինքը մեր գլուխն է, և այդ հալածանքները, որ Սավուղը պատճառում էր եկեղեցուն, Քրիստոսը դիմելով Սավուղին ասում է, ինչու ես ինձ հալածում, այդ մեր բոլոր հալածանքները, մեր բոլոր դժբախտությունները, մեր բոլոր ուրեմն անազանդությունները Քրիստոսը վերցնում է իրա վրա, որպեսզի մենք ժամանակ տալ, որպեսզի մենք իրոք վերջնականապես ենթարկվենք Քրիստոսին, որպեսզի Աստծո այդ եկեղեցու, Աստծո թագավորությունը, Աստծո եկեղեցու ներդաշնակությունը վերջապես այս երկրի վրա ուրեմն տարածվի մեր մեջ։ Երեք մենք խոսում էինք դահեկանի մասին, մենք խոսում էինք, որ Հիսուսը ասում է երիտասարդացի ժամանակ, Հիսուսը ասում է, թագավորությունը նման է մի տանուտեր մարդու, մի ունևոր մարդու, որ գնաց, այսպես վարսկաններ բերեց և այլն, և ամեն մեկին մեկ-մեկ դահեկան տվեց, և մենք տեսանք, որ Քրիստոսը ասում է, Աստծո թագավորությունը նման է մեկ մարդու, և այդ մեկ մարդը Քրիստոսն ինքն էր, որտեղ որ Քրիստոսն է, այնտեղ է Աստծո թագավորությունը, որտեղ որ Քրիստոսի ներկայությունը կա, այնտեղ Աստծո թագավորություն կա, և մենք քննում էինք, ինչի բոլորին նույն չափով վարձատրեց, նույն դահեկանը տվեց, և հասկացանք, որ դա Աստծո թագավորությունն էր, որ բոլորս կապ չունի, ինչքան ենք աշխատել, որ դարի հավատացյալ ենք, քանի տարվա հավատացյալ ենք, եթե մենք հավատարմորեն ուրեմն ծառայում ենք Աստծուն, կարճ ժամանակ լինի, երկար ժամանակ լինի, մենք ստանալու ենք բոլորս Աստծո թագավորությունը, դե դահեկանի վրա էլ գիտեք, որ թագավորի նկարն է լինում, թագավորի պատկերն է լինում, և այսինքն մենք բոլորս պետք է ստանանք Աստծո որդիներ այդ կոչումը, Աստծո նմանություն և պատկերը պետք է վերականգնվի մեր մեջ, այն որ Ադամը կորցրեց իրա մեղք կորցելով, ահա այսպիսով բոլորը ստանալու ենք այս պարգևը։ Հիմա կարդանք, ինչպես է, տեսանք, որ Քրիստոսը, որ Սավուղը հալածում էր, ուրեմն եկեղեցին, Քրիստոսը ասում էր, ինչու ես ինձ հալածում, և այսպես Պողոս առաքյալը շատ լավ էր հասկացել ինչ է նշանակում Քրիստոսի մարմին լինել, ինքը այդ մարմնի թշնամին էր մի ժամանակ, հետո դարձավ այդ մարմնի ամենամեծ ուրեմն հավատարիմ զավակներից մեկը։ Մատթեոսի ավետարանում մեր Տեր Քրիստոսը այսպեսի խոսքեր է ասում. Որովհետև սոված էի և ինձ ուտելիք տվեցիք, ծարավ էի և ինձ խմելիք տվեցիք, օտարական էի և ինձ ներս առաք,
մեր կեի եւ հացրեցիք ինձ, հիվանդ էի եւ այցելեցիք ինձ, բանտում էի եւ ինձ մոտ եկաք։ Այն ժամանակ կպատասխանեն արդարները եւ կասեն նրան. Տեր, երբ տեսան քեզ սոված եւ կերակրեցին, երբ ծարավ ջուր տվեցին, երբ տեսան քեզ օտարական եւ ներս առանք կամ մերկ եւ հացրեցին, կամ երբ տեսան քեզ հիվանդ կամ բանտի մեջ եւ այցելեցին։ Եվ թագավորը կպատասխանի ու կասի նրանց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ իմ այս եղբայրներից ամենափոքրին արեցիք, ինձ արեցիք։ Այստեղ տեսնում ենք, որ Քրիստոսը ասում է հիվանդ էի։ Այսինքն, եթե ես հիվանդ եմ, դու հիվանդ ես, Քրիստոսը ասում է հիվանդ էի։ Այցելության եկանք։ Ասում է, երբ եկանք, ասում է, իմ հավազավակներից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Չէ, ասում է, մերկ էի։ Ասում է, երբ էիր մերկ, ասում է, ծրանցից մեկը մերկ էր, ես մերկ էի։ Բանտում էի, ծարավ էի եւ այլն։ Տեսնում ենք, որ մեր հիվանդությունները, մեր մերկությունը, մեր տառապանքները, բանտում լինելը եւ այս ամեն բաները ինքը վերցնում է իր վրա։ Մենք մեր մեջ հիվանդներ ունենք, մեր բարեկամների մեջ հիվանդներ ունենք, մենք ուրեմն մեր հիվանդությունը նվիրենք Աստծուն, ինչպես Համլետ եղբայրն էլ ասաց, եւ հասկանանք, որ մեր հետ միասին ուրեմն Քրիստոսը այդ ամեն բաները վերցնում է իր վրա։ Մի հատված էլ կարդամ Մաթեոսի ավետարանից, այն հատվածն է, երբ որ Քրիստոսը բժշկում է Պետրոսի զանգաճին, հետո շատ հիվաններ, դիվահարներ, բաներ են բերում, ինքը բժշկում է, որպեսզի կատարվի Եսայի մարգարեի միջոցով ասվածը. Նա մեր անկարողությունները իր վրա վերցրեց եւ մեր ախտերը կրեց։ Սա Եսայի մարգարեի 53-րդ գլխի 4-րդ տունն է, երբ որ Եսայի մարգարեն մարգարեանում էր Քրիստոսի մասին, ապագա Մեսիայի մասին, որ նա մեր բոլոր անկարողությունները, մեր բոլոր հիվանդությունները, մեր բոլոր դժբախտությունները պետքա վերցնի իր վրա, եւ այդ դրա միջոցով է, որ մենք պետքա բժշկվենք։ Ուրիշ մեթոդ չկա։ 103-րդ ծաղմոսը, որ ասում է, Աստված մեզ բժշկեց, Աստված մեզ օրհնեց, Աստված մեզ ուրեմն մեր անորոշություններից ազատեց, սա Քրիստոսի մասին է։ Ուրիշ ձև չկա։ Ուրիշ ոչ մի հնարավորություն չկա բժշկվելու մեր մեղքերից եւ մեղքի հետևանքներից, որ մնացած էս բաներն են։ Եմ մի շատ ծանր դեպքեր ուզում եմ կարդանք, երբ տեսնենք ինչ եղավ մեր փոխարեն Քրիստոսը։ Կարծացինք, որ մեր փոխարեն հիվանդ եղավ, հալածված եղավ, չէ, աննազանդ եղավ, տառապեց, ծարավեց, սովեց եւ այլն, եւ մի բան էլ կա, որը շատ ծանր մի փորձություն էր, որ մենք ժամանակ առ ժամանակ սրա միջոցով անցնում ենք, սրա միջով անցնում ենք այս փորձության, բայց Քրիստոսը ինքն էլ այս փորձությունը, այս նեղությունը վերցրեց իր վրա։ Մաթեոսի ավետարան 27-րդ գլխի 45-րդ տունը այսպես է ասում. Եթե 46-ը եւ մոտ 9-րդ ժամին Հիսուսը բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Էլի, էլի, լամա սաբակթանի», այսինքն «Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ տքեցիր»։ Այս խոսքերը, որ Հիսուսը ասում է, 22-րդ ծաղմոսի առաջի տունն է։ 22-րդ ծաղմոսը այսպես է սկսվում. «Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ լքեցիր»։ Եվ նկարագրում է այս ծաղմոսը Քրիստոսի չարչարանքները, թե վիճակ գցելը շոյերի վրա, թե ձեռքերը ոտքերը ծակելը, թե կողը խոցելը, մի խոսքով խաչելությունը նկարագրում է այս ծաղմոսը, բայց այստեղ ուզում ավելի շատ ուզում եմ տեսնենք, որ Աստված այդ բոլոր ճիչերը Ադամից սկսած մինչև այսօր, որ ունենում են մարդիկ, որ ունենում են Աստծո ժողովուրդը, այս լքվածության զգացողությունը Քրիստոսը վերցրեց իր վրա, եւ ինքը դարձավ իսկական լքվածը Աստծո կողմից։ Աստված իմ, Աստված իմ, ինչի ինձ թողեցիր։ Աստված մեր պատճառով, Տեր Հիսուսը մեր պատճառով, ուրեմն լքվեց հոր կողմից, հայրը երես թեքեց իր որդուց, որ ամենասարսափելի փորձությունն էր, որ Քրիստոսը ուրեմն մեր պատճառով անցավ այս փորձության միջոցով, որովհետև Սուրբը, որ մեղք չգիտեր, մեր ամբողջ տիեզերքի, մեր բոլորիս մեղքերը վերցրեց իր վրա, իսկ մեղքը և Սուրբ Աստված
հնարավոր չի, համատեղելի չի։ Մեղքը միշտ մարդու եւ Աստծո միջև այսպես պատաշարում խոչընդոտ է լինում եւ Քրիստոսը այս մեծ դժբախտությունն էլ վերցրեց իր վրա, այս լքված լինելը։ Երբ որ դու քեզ լքված ես զգում Աստծո կողմից, երբ որ դու տեսնում ես, որ կարծես թե բոլորը քեզ լքել են հոբիպես, նույնիսկ քո ընկերները, քո բարեկամները այսպես քո դեմ են խոսում, եւ դու կարծում ես, թե Աստված թողել է քեզ, հիշիր, որ այս քո բոլոր այս լքված վիճակն էլ Քրիստոսը վերցրել է իր վրա, եւ քո լքվածության ժամանակ Աստված քո հետ է, եւ քո միջոցով կամ քո փոխարեն Քրիստոսը ասում է, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Եվ մենք գիտենք, որ այս մահերից եւ այս տառապանքներից հետո գալու է հարությունը, գալու է Քրիստոսի հաղթանակը, եւ եթե մենք մեր բոլոր դժբախտությունները, մեր բոլոր ցավերը հասկանանք, որ Քրիստոսը մեր հետ է տանում, մենք կարող ենք մխիթարվել ու Աստծուն փառավորել։ Այս բոլոր մի քանի բաները, որ կարդացինք, էլի շատ բաներ կա Աստծո խոսքից, բայց այս մի քանի հատվածը կարդացինք, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է մեր փրկությունը, որտեղ շատ հաճախ, գիտեք, անթադ ասում ենք, լսում ենք, ասում ենք, եւ սրա մեջ ճշմարտություն կա իհարկե, ասում ենք մեր փրկությունը ձրի է։ Այո, ձրի է, բայց ում համար է ձրի։ Գինը վճարվել։ Ձրի բան չկա այս աշխարհում։ Եթե մի բան ձրի է, ինչ որ մեկը դրա համար ինչ որ բան վճարել է, որ ձրի է։ Ահա, մեր համար ձրի է, բայց հոր Աստծո համար, որդի Աստծո համար սա ձրի չէ, սա մեծ, ուրեմն մեծ գին էր, շատ մեծ գին էր, Քրիստոսի արյունը։ Սիրելի քույրերս, եղբայրներս, մենք որ մեղք ենք գործում, մենք որ պատբաներ ենք անում, ավետարանի խոսքը չենք պահում, իմացեք, որ մենք նոր հարվածներ ենք հասցնում, եւ իմացեք, որ հենց մեր պատճառով Քրիստոսը խաչվեց եւ Քրիստոսը լքվեց հոր կողմից, եւ Քրիստոսը մեր բոլոր հիվանդությունները, չարչարանքները վերցրեց իր վրա։ Սա է մեր փրկության գինը։ Մենք հասկանանք Աստված ինչքան է մեզ սիրում եւ ինչպիսի, ուրեմն, կարեւորություն է տալիս մեզ։ Ինքներս մեզ, ուրեմն, անարժան չդարձնենք այս երկնավոր փրկությանը, չարամարենք այս փրկությունը, եւ մեր ամբողջ ներսը, մեր ամբողջ էությունը, մեր ամբողջ զորությամբ մենք սիրենք Աստծուն ու փառավորենք իր Սուրբ անունը։ Հիմա նորից Սաղմոս 103-ը կարդանք այս լույսի տակ եւ ուրեմն կվերջացնենք։ Աստծո սերը, Դավթի Սաղմոս. «Օրհնի Տիրոջը, ով իմ անձ, ու այն ամենը, որ իմ ներսում է, նրա Սուրբ անունը. Օրհնի Տիրոջը, ով իմ անձ, ու մի մոռանա նրա բոլոր բարերարությունները, ով ներում է քո բոլոր անօրենությունները, ով բժշկում է քո բոլոր ախտերը, ով փրկագնում է կյանքդ ապականությունից եւ քեզ ողորմությամբ ու գտությամբ պսակում, ով կշտացնում է սիրտդ բարությամբ այնպես, որ երիտասարդությունդ արծվի պես նորոգվում է, Տերն արդարությամբ ու իրավունքով է գործում բոլոր զրկյալների հանդեպ. Նա իր ճանապարհները ծանուցեց Մովսեսին, իր արարքները Իսրայելի որդիներին, բարեգութ ու ողորմած է Տերը, ուշ բարկացող ու առատ ողորմությամբ. Նա միշտ չի հանդիմանի, ոչ էլ հավիտյան ող կպահի, նա մեր մեղքերի համեմատ չի վարվել մեզ հետ, ու մեր անօրենությունների համեմատ չի հատուցել մեզ, այլ որքան բարձր է երկինքը երկրից, այնքան մեծ է իր ողորմությունը իրենից վախեցողների վրա, որքան արևելք արևմուտքից հեռու է, այնքան հեռացրել է մեզանից մեր հանցանքները. Ինչպես որ հայրն է գթում իր որդիներին, այնպես էլ Տերն է գթում իրենից վախեցողներին, քանի որ գիտե մեր կազմվածքը, հիշում է, որ մենք հող ենք, մարդու օրերը խոտի պես են, նա ծաղկում է ինչպես դաշտի ծաղիկը, քամին դրա վրայով անցնելուն պես ոչնչանում է, եւ այլևս դրա տեղը չի ճանաչում դրան, բայց Տիրոջ ողորմությունը հավիտյանս հավիտենից, իրենից վախեցողների վրա է, ու նրա արդարությունը որդիների վրա, նրանց վրա է, որ պահում են նրա ուխտը, հիշում ու կատարում են նրա պատվիրանները. Տերն իր գահը երկինքներում հաստատեց, նրա թագավորությունը տիրում է ամենքի վրա. Օրհնեցեք Տիրոջը, ով նրա հրեշտակն էր, որ զորությամբ գերազանցեք ու նրա խոսքի ձայնը լսելով կատարում եք նրա հրամանները. Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր զորքեր, նրա կամքը կատարող սպասավորներ. Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր գործեր, նրա տերության մեջ ամենուրեք, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, ամեն։